մեկնաբանության շարունակությունը կայանում է նրանով, որ այս իշխանությունները պարտությունից հետո, այս կապիտուլացիայից հետո ամբողջությամբ տապալել են արտաքին քաղաքականությունը, տապալել են մեր պաշտպանական քաղաքականությունը, բանակաշինությունը, ըստ էության կարելի ասել, որ տապալել են պետական կառավարումը եւ իհարկե ետպատերազմյան տարիներին այդ նոյեմբերին ստորագրված հայտարարությունից հետո կապիտալացիան գործընթացները, այսինքն անհաջողությունների գործընթացները շարունակական են դարձրել։ Հիմա այս պայմաններում այդ նոյեմբերի 9-ի եւ մնացած այլ փաստաթղթերը փաստացի կնիքն են նրա, ինչ այսօրվա իշխանությունները կատարել են եւ այս իշխանություններն են, որ գտնում են ճնշման ներքո, պարտադրման ներքո։ Առաջին ամենակարևոր պայմանը այս իրավիճակից դուրս գալու համար պետք է փոխել եւ գան մարդիկ, կա իշխանություն, որը որ կարող է արտաքին քաղաքականություն վարել եւ նաեւ կարող է մեր ներքին ազգային երաշխիքները ձևավորել, այսինքն բանակաշինություն, ներքին ամրապնդում եւ այլն եւ արտաքին քաղաքականության մեջ փաստ է, որ պարտված իշխանությունը ճնշման ներքո է գտնվում, այսինքն մեր բանակցողը մշտական ճնշման ներքո է։ Այս պարագայում ամենակարևոր խնդիրը բանակցողի փոխելն է, իշխանապողությունն է։ Երեկ ասում էր, եթե փոխվի բանակցողը, ոչինչ չի կարող փոխվել, որովհետև իրավիճակը ծանրագույն է, ու ավելի բարդ հաստատ։ Այն, որ իրավիճակը ծանրագույն է, հասկանալի է։ Դե եկեք հանդուրժենք, եկեք նայենք, թե այս իշխանությունները ոնց են ամեն ինչ տանում մեր ինքնիշխանության, մեր անկախության վերջնական փլուզման։ Փաստ է, չէ՞, որ 2021 թվականից հետո քանի անգամ է Ադրբեջանը դիմել սադրանքների, հա, քանի անգամ են հայկական բանակի զինծառայողները հայտնվել շատ դժվարին իրավիճակում, եւ քանի անգամ ենք մենք այս իշխանություններին հուշել, որ այսօրվա ամենակարևոր օրակարգը դա անվտանգության խնդիրներն են, բերեք զբաղվենք բանակաշինությամբ։ Եվ միջև վերջին օրն էլ, միջև սեպտեմբերի 13-ն էլ իրենք մատը-մատին չեն խփել, որպեսզի զբաղվեն մեր անվտանգության խնդիրներով։ Բերեք սպասենք, որ իր ասելով, որ եթե նույնիսկ փոխվի էլ, այդպես չէ, կգան մարդիկ, կլինեն, իսկ ես գիտեմ, որ հայ ժողովուրդը ունակ է իշխանության բերել մարդկանց, որոնք որ ունեն ամուր բռունցք, ունեն կամք բանակցելու եւ այս անելանելի վիճակից կարող են դուրս գալ։ Ես այս պահին անձերի վրա կանք չեմ առնի, ես գտնում եմ, որ ժողովրդական, համաժողովրդական պայքարով կարելի է գտնել մարդկանց, ովքեր կարող են բերել իշխանության այնպիսի անձնավորությունների, որոնք որ ունեն հմտություն, ունեն կառավարման ունակություններ, ունեն կառավարման փորձ, ունեն նաև կամային հատկանիշներ այս իրավիճակից դուրս գալու համար։ Կադրում անել առաջինը 2018 թվականի իշխանապողությունից հետո ես մի քանի անգամ ասել եմ, որ ես պատրաստ եմ անվտանգային հարցերով խորհուրդներ տալ, առանց որևիցե մի պաշտոնի, առանց որևիցե մի ակնկալիքի, որովհետև կողքից տեսել եմ անվտանգության, բանակաշինության խնդիրներում ինչպիսի բաստողումներ ունեն, ինչպիսի բաստողումներ ունեն նաև ռազմական կառավարման եւ պետական կառավարման համակարգում։ Մեկ անգամ ես անձամբ եմ ասել Նիկոլ Փաշինյանին, կարծեմ 2019 թվականի բանակի օրը հունվարի 28-ին նշելու ժամանակ, այն չի ընդունվել։ 2020 թվականի 44 օրյա պատերազմի ժամանակ երկու օր անընդմեջ եղել եմ պաշտպանության նախարարությունում, փորձել եմ հանդիպել ղեկավարության հետ, չեն ընդունել ինձ, ստիպված ես մեկնել եմ Արցախ 2020 թվականի սեպտեմբերի 28-ի լույս 29-ի գիշերը արդեն եղել եմ Արցախում։ Ուղիղ 40 օր այդ 44 օրյա պատերազմին ինչ ասել են 58-59 տարեկան հասակում, ես փորձել եմ կատարել, փորձել եմ տարբեր առաջարկություններ անել, փորձել եմ շեշտադրում կատարել պետության կառավարման համակարգը ռազմական ռելսերի վրա փոխադրելու, հուշել եմ, որ պետք է մոբիլիզացիա կատարվի եւ բանակին թիկունք կանգնեն,
տարբեր գործողությունների ընթացքում նաև մարտավարական օղակին հուշումներ եմ կատարել, բայց իմ ասացները, իմ առաջարկությունները ոչ մեկը չի ընդունել։ Երրորդը 2021 թվականի օգոստոսի 2-ից մենք ազգային ժողովում ենք գտնվում։ Եվ ազգային ժողովում անընդհատ արտաքին հարաբերությունների, անվտանգության խնդիրների, բանակաշինության, երբ որ սրացումներ են եղել, տարբեր առաջարկություններ են կարել, ասենք միջոցառումներ ձեռնարկել, արտագնանիստեր, արտահերտ նիստեր, քննարկումներ իրականացնել, որոնք այսօրվա իշխանությունները չեն ընդունում։ Դրանից ավել, ինչպես կարելի է ասենք այս իշխանություններին գնալ դեպի ընդառաջ, ասել, որ բերեք մեր այսօրվա Հայաստանի օրակարգը, մենք քննարկենք։ Այսօրվա Հայաստանի իշխանությունները գործում են ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակից դուրս։ Իրենց համար գերակայությունը ոչ թե սահմաններն են, գերակայությունը ոչ թե անվտանգությունն է, այլ իրենց համար գերակայությունը նախ եւ առաջ ընդհատակյա թաքուն բանակցություններ վարելն է հակառակորդների հետ, ճշնամու հետ, ինչ որ պայմանավորվածություններ ձեռք բերելը, իրենց համար, չգիտեմ, այս Երևանում ասֆալտի վրա ոստիկանական զորքերը ուրճացնելն է, իրենց թիկունքը, իրենց աթոռը, կներեք, իրենց քամակը պահելն է, ամբողջությամբ բաց են թողել մեր սահմանները եւ հակառակորդը ամեն օր հանդուրժում։ Այսինքն, ինչին մենք գնանք, ինչ բանակցենք, էլի, գնանք իր կողքին կանգնենք, որ ինքը տեսնենք, թե ինքը ինչպես է հանձնում Հայաստանը, գնանք մաս կազմենք Հայաստանի հանձնելուն։ Տեղյակ կլինեք, թե ինչ լուծումներ կան։ Ես այսօր հենց այնպես լուծումների մասին չեմ ուզում խոսել, ապագայի վերաբերյալ լուծումները կարող են լինել հետևյալը։ Առաջինը, դա բանակցողին փոխելն է, իշխանապողությունն է, ինչ եղել է մեր ծրագրի մեջ, այնուհետև այն, ինչ որ Հայաստան Դաշինքի նախընտրական ծրագրում մենք գրել ենք, գոնե կարևոր մի քանի շեշտադրում իրականացնելով։ Առաջինը, պետական կառավարման համակարգում արդյունավետ գործունեությունն է, կառավարության արդյունավետ կառուցվածքն է, որը որ չի համապատասխանում այսօրվա իրականությանը, օրինակ ագրարային երկրում գյուղատնտեսության նախարարություն չկա, մեր պետության ուրեմն արդյունավետ բյուջեի ծախսերն են, հաշվի առնելով օրինակի համար անվտանգության խնդիրները, ոչ թե տարբեր գինու փառատոններ, տարբեր ասֆալտաշինություն եւ այլն եւ այլն, այլ առաջին հերթին մեր պետական սահմանը պաշտպանելն է։ Հաջորդը, գլոբալ առումով ասած, ազգային եւ միջազգային երաշխիքների ձևավորումն է Հայաստանի Հանրապետությունում։ Ազգային երաշխիքը դա մեր բանակն է, ուժային կառույցներն են, մեր տնտեսությունն է, մեր ամուր պաշտպանություն ունեցող տարածքն է եւ իհարկե համախմբումն է ժողովրդի, մեր ռազմավարական կամքի ձևավորումն է հայրենասիրական դաստիարակության առումով։ Եվ նաև միջազգային երաշխիքը։ Միջազգային երաշխիքը դա լայն ընդգրկվածություն ունեցող արտաքին քաղաքականությունն է, որտեղ որ մարտավարական ճիշտ քայլերով, բանակցային հաջորդական գործընթացներով մեր գիծը առաջ տանելն է, մեր ռազմավարական գործընկերների, մեր հարևանների, անվտանգային համակարգերի հետ արդյունավետ համագործակցությունն է եւ նրանց աջակցությունն է։ Այսօր մենք խոսում ենք արտաքին քաղաքականության մեջ տարբեր երկրների, մեր դաշնակիցների, ՀԱՊԿ-ի, ռազմաքաղաքական համակարգերի մասին, որ իրենք ինչու չեն գալիս մեզ աջակցելու, չէ՞, բայց ինքներս մեր սահմանում խրամատ չենք փորել։ Այսինքն, ոչ մի այլ ազգի, ասենք, ստորաբաժանումները եւ ռազմական ստորաբաժանումներ չեն գալու, ասենք, միջինացի հետ մեր համար խրամատ փորել։ Գոնե այդ խրամատները, պաշտպանական կառույցների ձևավորումը մեր համար անհրաժեշտություն է եղել, որ այս իշխանությունները, կարելի ասել, տապալել են։ Եվ այս օրը, սուրբ օրը, երբ որ մենք եկել ենք Եռաբլուրում մեր հարգանքի տուրքը մատուցել մեր զինվորներին, մեր հերոս նվիրյալներին,
Երևի թե մենք պետք է, չգիտեմ, ավելի պատասխանատվությամբ լցվենք մեր ապագայի եւ նրանց կիսատ թողած գործը միջև վերջ հասցնելու համար։ Պարոն Օհանյան, հապկում մնալը, շարունակել մնալը նպատակահարմար է գտնում։ Ես գտնում եմ նպատակահարմար, որովհետեւ հապկը մեր աշխարհագրական տարածաշրջանային ռազմաքաղաքական այն կառույցն է, որը որ ձևավորվել է հավաքական անվտանգության համար, եւ մենք գտնվում ենք այդ հավաքական անվտանգության տարածաշրջանում։ Երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունները, գոնե միջև 2018 թվականը լուրջ աշխատանք են կատարել ՀԱՊԿ-ի այդ ռազմաքաղաքական կառույցի ռազմական կոմպոնենտի զարգացման ուղղությամբ, օրինակ առաջինը օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի կազմավորման մեջ մենք եղել ենք օրինակելի, ուրեմն ՀԱՊԿ-ի խաղապահ ուժերի ձևավորման մեջ մենք եղել ենք օրինակելի, որովհետև ՀԱՊԿ-ի ոչ մի երկիր խաղապահ ուժեր չի ունեցել, բայց մենք ունեցել ենք, մեր մոտ առաջինն է ձևավորվել եւ մեր մոտի ուսումնանյութական բազան օրինակելի է հանդիսացել, եւ նաեւ ՀԱՊԿ-ի ռազմական կոմիտեի, այսինքն գլխավոր շտաբի պետերը, ռազմական կառույցների ղեկավարները հարթակ չեն ունեցել ռազմաքաղաքական իրավիճակը քննարկելու համապատասխան որոշումներ ընդունելու։ Մենք ենք առաջարկել ստեղծել ռազմական կոմիտե։ Հիմա պետք է հարց տալ, օրինակ այսօրվա իշխանությունները անձամբ ինչ են արել ՀԱՊԿ-ը զարգացնելու։ Միայն ու միայն կողքից հրճվում են այն գոյություն ունեցող, ասենք, օբյեկտիվ կամ սուբյեկտիվ բոլոր բաց թողումների համար։ Ընդհակառակը ՀԱՊԿ-ին հարվածել են, ՀԱՊԿ-ի գլխավոր մեր քարտուղարին փորձել են ձեր բակալել, քրեական գործ հարուցել, այսինքն դու ինքդ պետք է ինչ-որ մի բան ձեռնարկես։ Իհարկե բոլոր այդ բաց թողումներով մենք իհարկե չենք ուրախանում, բայց պետք է ՀԱՊԿ-ում օրինակելի լինել, պետք է առաջ բրթել, պետք է պարտադրել, պետք է նաև խելացի բանակցել, որ ՀԱՊԿ-ն էլ իր խնդիրները կատարի։ Գնանք, որոշում կա արդեն, որ պետք է Նիկոլ Փաշինյանը մասնակցի հանդիպումներին, այդպեսի որոշում կա։ Որ հանդիպումներ։ Նախագահների հետ հանդիպմանը եթե տեղեկություն չունեմ, տեղեկություն չունեմ։ Դե ինչու իշխանությունը մերժեց ձեր առաջարկները։ Որ առաջարկները։ Իշխանությունը, չգիտեմ, իրենցից պետք է հարցնեն, որովհետև իրենց համար անվտանգությունը, ռազմաքաղաքական իրավիճակի գնահատականը կարևոր չէ դրա համար, այսինքն իրենք գործում են այսօրվա ստեղծած բարդ իրավիճակից դուրս։